Многоуважаемая Валентина Ивановна, уважаемые коллеги. Մեծարգո Վալենտինա Իվանի, հարգելի գործընկերներ, լիա գումարն իստի մասնակիցներ։ Հայաստանի Հանրապետության համար ԱՊՀ շրջանակներում փոխգործակցությունը եղել եւ մնում է համագործակցության կարևոր ուղղություն։ Չափազանց արժեքավոր է այս տարիների ընթացքում ԱՊՀ միջխորհրդանական վեհաժողովի կուտակած գործնական փորձը։ Դրա հետ մեկտեղ այժմ մենք պետք է ուղենիշներ սահմանենք հետագա համատեղ աշխատանքի համար՝ իշահ մեր ժողովուրդների եւ պետությունների տնտեսական, սոցիալական եւ մշակութային զարգացման։ Գործընկերներ, այսօր աշխարհը, այդ թվում եւ մեր տարածաշրջանը, կանգնած է նոր մարտահրավերների առջեւ։ 44-օրյա պատերազմի դրան հաջորդած ագրեսիայի եւ Ադրբեջանի կողմից Հայաստանի 150 քառակուսի կիլոմետր ինքնիշխան տարածքի օկուպացիայի հետևանքով առաջացած անվտանգության ճգնաժամն ու իրողությունները նոր սպառնալիքներ են խոստանում ամբողջ տարածաշրջանի համար։ Խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության կետերը եւ անտեսելով ՄԱԿ-ի գլխավոր դատական մարմնի ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի պահանջները, ադրբեջանական իշխանությունները ջրակիսի մուշտակներով բնապահպանների կերպարով, շինծու պատրվակներով արդեն ավելի քան 4 ամիս շրջափակել են Լաչինի միջանցքը։ Էներգետիկ ենթակառուցվածքների խափանման եւ շրջափակման պատճառով Լեռնային Ղարաբաղում բնակվող շուրջ 120 000 հայ զրկված է առաջին անհրաժեշտության ապրանքների եւ ծառայությունների, այդ թվում կենսական, բժշկական, սպասարկման հասանելիությունից։ Благодаря присутствию российских миротворцев Ռուսական խաղապահ զորակազմի, որի մանդատը ի դեպ մինչ օրս չի ստորագրվել Ադրբեջանի կողմից, ինչպես նաև Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայության շնորհիվ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամը դեռևս չի վերաճել հումանիտար աղետի։ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակումը կեղծ էկոլոգիական խողի տակ իրական բնապահպանական խնդիրներ է ստեղծել Լեռնային Ղարաբաղում։ Քանի որ գազի եւ էլեկտրամատակարարման խափանումները հանգեցրել են չպլանավորված անտառահատումների, ինչը կարող է հանգեցնել շրջակա միջավայրի լուրջ համակարգային եւ երկարաժամկետ դեգրադացիայի։ Параллельно с блокированием Лачинского коридора Баку Լաչինի միջանցքի շրջափակմանը զուգահեռ Բաքու նահաբեկչությանը ենթարկում Լեռնային Ղարաբաղի բնիկ հայ բնակչությանը։ Ադրբեջանական զինված ուժերը պարբերաբար խախտում են հրադադարի ռեժիմը։ Հաճախ գնդակոծության են ենթարկվում գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող խաղաղ բնակիչները։ Այս առնչությամբ կան ռուսական խաղապահ զորակազմի բազմաթիվ հայտարարություններ։ Ընդամենը մի քանի օր առաջ, ապրիլի 11-ին, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում Սյունիքի մարզի տեղ գյուղի հատվածում ադրբեջանական զինված ուժերի մի խումբ զինծառայողներ սահմանային անցակետերը ճշտելու պատրվակով մոտեցել են ինժեներական աշխատանքներ իրականացնող Հայաստանի Հանրապետության զինծառայողներին, հրազենից, ապա նաև խոշոր դրամաչափի զենքից հրահրել եւ կրակ բացել։ Երկու կողմից էլ կան զոհեր եւ վիրավորներ։ Տիկնայք եւ պարոնայք, Ադրբեջանի զինվորականների բոլոր գործողությունները փաստագրված են օպերատիվ տեսանկարահանմամբ, որը հասանելի է համացանցում։ Իրականացված սադրանքը Ադրբեջանի հերթական ոտնձգությունն է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ։ Ադրբեջանի այս քաղաքականությունը նոր չէ, այն 2021 թվականի մայիսին եւ նոեմբերին, ինչպես նաեւ 2022 թվականի սեպտեմբերին Հայաստանի Հանրապետության վրա իրականացրած հարձակումների շարունակությունն է, որի արդյունքում Ադրբեջանը օկուպացրել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքները։ Պետք է արձանագրեմ, որ նշված հատվածում Բաքվի գործողությունները սադրիչ են եւ հակասում են 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում եւ հոկտեմբերի 31-ին Սոչիում կայացած հանդիպումների արդյունքում ընդունված համատեղ հայտարարություններին։ Անհրաժեշտ է իրականացնել երկու կողմերի զինված ուժերի հետքաշումը սահմանից անվտանգ հեռավորության վրա, որպես իրավիճակի կայունության հուսալի երաշխիք։ Մենք մեր պատրաստակամությունն ենք հայտնում այս հարցում 2021 թվականից, բացի այդ, նման գործողությունը բխում է Պրահայի քարակոմ և Սոչիի եռակոմ պայմանավորվածությունների տրամաբանությունից։ Հայկական կողմը, ինչպես եւ նախկինում, հայտարարում է, որ տարածքային պահանջներ չունի իր հարևաններից եւ ոչ մեկի նկատմամբ, եւ պատրաստ է տեղում ընթացիկ հարցերը լուծել կառուցողական բանակցությունների միջոցով։ Գործընկերներ, մեր հարևանը չի դադարեցնում այլատիած քաղաքականությունն ու ռետորաբանությունը։ Պահանջներ են հնչում Հայաստանի Հանրապետության գրեթե ամբողջ ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Չեմ կարող չնշել բոլորիս առջև ծառացած չափազանց կարևոր հումանիտար հարցերը։ Մինչ օրս Ադրբեջանը անօրինական կերպով պահում է ռազմագերիներին եւ քաղաքացիական անձանց։
Հրատապ է մնում Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական մշակութային ժառանգության պահպանման հարցը։ Արգելափակվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելության մուտքը Լեռնային Ղարաբաղ այն դեպքում, երբ արդեն ոչնչացվել են բազմաթիվ եկեղեցիներ, գերեզմաններ, հայրենական մեծ պատերազմի մարշալների և գեներալների հուշարձաններ։ Տպավորությունն այնպիսին է, որ ջնջելով հայկական տառերը և փշրելով խաչքարերը, որոնք արդեն մի քանի 100 տարեկան են, կարելի է փոխել պատմությունը։ Պարզ է, որ դրանով Բաքուն ոչնչացնում է Արցախի բնիկների դարավոր ներկայության հետքերը։ Ամփոփելով վերենշվածը, կոչ ենք անում միջազգային հանրությանը և տարածաշրջանում խաղաղությամբ ու կայունությամբ հետաքրքրված բոլոր գործընկերներին հասարակական հայտարարությունների և հստակ քայլերի միջոցով դատապարտել Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի հայերի նկատմամբ և դրանով իսկ կանխել իրավիճակի հետագա էսկալացիան, որը կարող է տարածվել աշխարհի այլ տարածաշրջաններ։ Շնորհակալություն ուշադրության համար։